Abi Gavakiani aună terevs ait camel tanoche jamana kakits hai enterzorin. Ai nici nera hat capes haza in arul hisun vatsuna kant fa kandari instertvat patna vasnere voron keta gaium am popfetin harafa intent verna grov jogo vatsuium. Voci mai ait sfârjani ai levan tanapes hai patna vats ca grucian lava guin namus nericen. Ai sor zugaer enterzumner ha ortman sfârjana cum grakana get hai cambar sumiani het zugaer ca kanarken kanara lava guin harafa intent verna grov պատնվածքը ողջույն հայք մեր նախընթաց փորձերը մեկ պատնվածքի շուրջ զրուցելու թերևս տարբերվելու են հա այսօրվա օրինակից որտեղ մենք ընթերցել եւ քննարկել ենք պատնվածքներ որոնք քիչ թե շատ հայտնի են ժամանակակից հայ ընթերցողին հատկապես եւ շատ են ընթերցվել եւ շատ հավանական է որ մեր քննարկմանը զուգահեռ իրենք են ունեցել քննարկումներ Աբի Գավաքյանի դեպքը մի փոքր այլ է թերևս նախ մի փոքր ծանոթություն տանք հա Աբիգի մասին Այո, իհարկե, իրականում հաղորդման այս հաղորդումը թերևս գուցե նորից մի շարքի ծնունդ կամ, այսպես ասած, մոռացված հեղինակների, որովհետև մենք հաճախացում ենք, որ մեր միջնադարի հեղինակները ինչ են ընթերցում, ժամանակակիցներին չեն ընթերցում, բայց մի շրջան կա խորհրդային, որ իսկապես հանիրավի մոռացված հեղինակներ ունենք, հատկապես այնպիսի, այսպես պայծառ եւ նաեւ շատ համեստ, այսպես մի գոյություն, ինչ մարդ ինչպիսին եղել է Աբիկ Ավաքյանը եւ նրա մասին տարբեր հուշեր կան, մասնավորապես օրինակ Հրանտ Թամրազյանը հուշերով անդրադառնում է եւ ելի այլ մարդիկ ժամանակակիցները անդրադառնում են եւ նաեւ նրա այս համեստությամբ նույնիսկ պայմանավորված նաեւ նրա ժառանգության այսպես քաղաքական ժառանգության տեր չկանգնող չկանգնողներ կարծես չեն եղել այնպես է ճակատագիրը դասավորվել որ նրա գործը փաստորեն այսօր մոռացվել է բայց իրապես նա մի մարդ էր Պարսկաստանից Հայաստան գաղթած այստեղ հաստատված ուսման նպատակով սկզբում եկել է 46 թվականին ընդ որում հետաքրքիր պատմություն կա թե ինչպես 11 երիտասարդ այստեղ գալիս են Երևան գալիս են Հայաստան Երևան եւ այնտեղ էլի տաղանդավոր մարդիկ են եղել օրինակ Քրիստ Մանարյանը Արման Մանարյանը Երկիչ Հովանես Բադալյանը եւ նրանք այստեղ հաստատվում են եւ աստիճանաբար նա սկսում է պատմվածքներ հրատարակել եւ այս պատմվածքները Իհարկե մեծ ուշադրության արժանանում են, որովհետև որոշակի ոճական նորություն է ներում, շատ կրթված ինտելեկտուալ մարդեր, օտար լեզուների իմացությամբ, որովհետև եւ Պարսկաստանում սովորել էր անգլիական, ֆրանսիական դպրոցներում, եթե չեմ սխալվում, եւ այդ լեզուները գիտեր, գրականություն շատ լավ գիտեր եւ իրայությամբ էլ այսպես էսթետ մարդ էր։ Բայց գլխավոր բանը որ կար, նրա այս համեստություններ, որն էր թերևս պատճառ դարձավ, որ նրա ստեղծագործությունները ինչ-որ ժամանակ անց հատկապես երբ որ նրա ժամանակակիցները աստիճանաբար սկսեցին հեռանալ թերևս եւ այդ հիշողությունը խամրեց, բայց այսօր իսկապես ես շատ ուրախ եմ, որ այս անչափ տաղանդավոր հեղինակին անդրադարձի հնարավորություն ունենք։ Մի բան ֆիքսենք, որ Աբի Գավաքյանը մահացել է 1983 թվականին եւ ըստ էության 40 տարի անցել նրա մահվանից եւ մահից հետո ընդամենը 1 հրատարակություն կա նրա գրքերի եւ դա բնականաբար հարավային տենտ ժողովածուն է, որը 2002 թվականին Ֆելիքս Մելոյանի եւ Ռուբեն Հովսեփյանի ջանքերով հրատարակվեց, ցավոք շատ էլի չտարածվեց, շատ չշրջանառվեց, բայց ըստա եղիր գրական որոշակի շրջանակներում Աբի Գավաքյանին շատ լավ գիտեն, ճիշտ այդ շրջանակները։ Հիմնական ավակ սերնդի, այսինքն իր ժամանակակիցների, թե դու էլ իհարկե քո կազմած այս ժողովածում Աբի Գավաքյանի պատմվածքը ընդգրկել ես, եւ սա իսկապես լավ առիթ է նոր ժամանակ երիտասարդ ընթերցողին այս հեղինակի ներկայացնելու, որովհետեւ ես երբ ընթերցում եմ միշտ այդպիսի տպավորություն ունեմ, որ մեր արցակի վրա մեծ ազդեցություն է նա գործել հատկապես օրինակ շատ ուղակի նմանություններ եմ տեսնում Լևոն Խեչյանի արցակի հետ թե սա գուցե գալիս է նրանից որ երկու հեղինակներն էլ այսպես ոճաբան հեղինակներ են եթե կարելի ասել այսինքն կարևորում են գրելու ոճը եւ այս դեպքում գուցե այս ձևով են նույնանում բայց նաեւ այդ տրամադրություն նույն այդ հարավային ինչ որ մթնոլորտի աուրայի ստեղծումը որը Աբի Գավաքյանի դեպքում իսկպես հիմնավոր է որովհետեւ նրա պատմվածքները Իրանի հարավում անցկացրած նրա զինվորական ծառայության եւ այդ տարիների մասին է ընդհանրապես եւ Իրանի այս արևելքի շոկ անապատային այս մթնոլորտի վերարտադրությունը իր հետ բերում է իհարկե այլ մոտիվներ եւս, որոնք մենք տեսնում ենք օրինակ հատկապես այս հարավային տենդը, պատմուն տենդը, Մայրամուտը, Լուսաբացը, չգիտեմ, Վագրերը ի վերջո, բայց նաեւ կխոսենք որ այստեղ քաղաքական էլ ինչ-որ քանդիներ ապահովում են։ Իհարկե քաղաքականին միջև անցնելը իսկապես սա
ազդեցություն թողած հեղինակը, իդեպ որքան էլ անոնը շարչի շրջանառվել եւ կոնկրետ հարավային տեն պատմվածքում նաեւ կա որոշակի ավանդույթների ներբերում, որոնք նախկինում չեն նկատվել մեր գրականության մեջ, չգիտեմ դու նկատել ես թե չէ, բայց չափազանց զգալի է Վիլյամ Սարոյան, Աբի Գավաքյան, ահա այդ հոգեկցությունը պատմվածքների ընդհանուր ոճի մի պատմի մեջ։ Այո, զգացել եմ Հեմինգուեյ եւ հատկապես աֆրիկյան այդ պատմվածքների, որ դերս միջավայրով պայմանավորված է որոշակի իմաստը։ Այո, սրանք մոտիվներ էին եւ ստեղծման ձևեր էին նաեւ պատմվածքագրության մեջ, որ չասեմ մեր արձակին անծանոթ էին, բայց իսկապես այդ շրջանի համար մանավանդ նորություն էին եւ ես կարծում եմ, որ նրա պատմվածքների հաջողությունը պատահական չէ։ Չգիտեմ, մեր եթերին զուգահեռ թերևս հիմա պատմվածքը կարդան կամ եթերից հետո, այնուամենայնիվ մի քանի հուշում անենք, որպեսզի մեր քննարկումը էական լինի։ Սյուժետային գիծ թերևս անհնար է առանձնացնել, հա, ընդհանրապես Աբի Գավաքյանի պատմվածքներում, հարավային տեն պատմվածքում մասնավորապես, եւ սա էլ հատկանշական է նրա ստեղծագործությանը, ինչու, որովհետեւ երբ որ Աբի Գավաքյանը հետագայում փորձեց վեբով հանդես գալ, օրինակ գրեց Նազելի Դալարյան վերնագրով վեբ, դրանք մեծ հաջողություն չունեցան, որտեւ սյուժե պատմելը ստեղծան Աբի Գավաքյանի գրողական ձեռագրի մասը չէ, բայց պատմվածքը ընթերցելիս պետք է մի շատ կարևոր իրավիճակ վերցնել, այո, էքսպրեսիոնիստական արձակ է, ինչ որ այո, էքսպրեսիոնիստական, այո, արձակը արձակ է, տպավորություններ, որոնք վրցնվում են, բայց ինչն է այս պատմվածքում հատկապես ինչ շատ գրավում, որ առանց որևէ սյուժետային մանրամասնի, ըստ էության սյուժետային մանրամասնի, հարավային տեն պատմվածքը վերաճում է, ես ասք ասեմ, դու գուցե առասպել ասես, հա, որտեղ արդեն ձևավորվում է մի շրջանակ, որտեղ կարելի է բազմաթիվ, այս կարճ պատմվածքի տարածության համար բազմաթիվ հարցեր քննարկել, առասպել, առաք, որովհետև այստեղ կարծես թե այլաբանություն, փոխաբերություն կա, խոսում են վագրեր, այո, վագրեր կան, որոնք խոսում են մարդկանց հետ, ինչ որ հարաբերությունների մեջ են մտնում, գանձ որոնելու է, առասպելը կա, այդ գանձը կապույտ ջրերով աղբյուրն է, որից պետք է մարդիկ գնան այդ ջուրը խմեն, բայց նաև կա այս խաշխաշի եւ այլնի մթնոլորտը, եւ կան բայց իրական նշաններ, սնայպեր հրացան, ամերիկացիներ, սովետական երևի զինվոր, բուրգեն անունով, եւ ինչ է, այստեղ նաեւ առանձնացնենք, հայք, որը շատ այսինքն ժամանակի նշանները կան, ժամանակի նշանները կան, այո, կան, ինչ որ պատկերների հերթագայությունը առանց այդպես հստակ սյուժետային գծի, թեև նաեւ սյուժետային որոշակի նշումներ կան, բայց այդուհանդերձ կա ժամանակի նշանը, որը քեզ իրականությունը վերադարձնում, ինչտե այստեղ կարևոր, մենք պետք է ֆիքսենք վերնագիրը, հարավային տեն, որովհետեւ անգամ եթե դու ворսում ես սյուժետային գծերից պատմվածքում, դրանք տենդի, հա, այդ տարածության առաջ բերած տենդի որոշակի հալյուցինացիաների, մտապատկերների արտացոլում են եւ բախվելով իրականության հետ, որոնք շատ նրբորեն են արված եւ շատ նշմարային, ահա դու խոսեցիր ամերիկացիների մասին, հա, ահա այդ երեք ամերիկացիները, Ֆուքը, Ռիվեյը, Հարին, հա, որոնք զինվորներ են, հայտնվում են պատմվածքում առանց որևէ գործողության, հա, նրանց հետ առնչվում են վիսկիներ, սնայպերը, որը Վալի Սեյֆին վերցնում է նրանցից ինչ-որ պայմանավորվածությունների դիմաց, սրանք ոչ միայն իրականության նշաններ են, այլ պարբերաբար այդ տենդից, այդ հալյուցինացիաներից մի պահ իրականություն վերադառնալու կամ այդ տենդից դուրս գալու պրոցեսներն են մատնանշում, որից հետո այդ իրականությունը Աբի Գավաքյանը պատկերում է այնպես, որ մշտապես տենդի մեջ է, եւ այդ առասպելը ձևաբանվում է ըստ էության տենդի մեջ, հա, պատմվածքի սկիզբնել, եթե կարդանք, ասում է 1000 տարի հետո էլ հարավի բնիկները կհիշեն ծերունի որսորդ Բաբեին, 1000 տարի հետո էլ խաշխաշի դաշտերից վերադարձող արևներից հոգնած գյուղացիները կկանգնեն բլրի զառիթափին ու կվերհիշեն Բաբեի շուրջը հյուսված պապերի պատմությունները։ Սա էլ արդեն ուրիշ մի շերտն է, այսինքն արդեն գաղափարական մասը Բաբեի եւ հայտնի ուրիշ պատմվածք էլ, եթե չեմ սխալվում, կամ Բաբեն չվերադարձավ վերնագրով, որը կապված է սրան, թե ինչպես Բաբեն որսորդը գնում է
այդպես որսի եւ ի վերջո այդ վագրերը իրենք է խոստովանում են որ նրա հախից գալիս են ամեն դեպքում բայց այստեղ ի՞նչն է կարևոր որ այստեղ մենք գալիս ենք ուրիշ մի խնդիր մի վերացող քաղաքակրթության խնդիր որը գուցե այդպես հին վաղնջական արմատներ ունի սա էլ քաղաքական պատմական խնդիր է Իրանի Լորեստան մարզի բնիկների հետ կապված թե ինչպես այդ բնիկները աստիճանաբար ձուլվում են մյուս իրանցիների հետ եւ իրանական պետությունը 20-րդ դարի սկզբներին այս երկրորդ երրորդ տասնամյակներին թերևս սկսում է այդ քաղաքականությունը վարել որպեսզի իր այս քոչվոր իրենց այսպես քոչվոր այս բնիկներին ինչ որ ձևով տեղավորի եւ նաեւ ընդհանուր պետության մեջ ձուլի եւ այս խնդիրը թերևս խորքում մենք զգում ենք բայց եթե ավելի վերացարկվենք սա ինչ որ մի վերացող քաղաքակրթության պատմություն է այդ բաբեն որը ինքն էլ է վերացնում այդ քաղաքակրթությունը այդ վագրերը որոնք հենց գլխավոր է այդ վերացող քաղաքակրթության խորհրդանիշն է։ Այստես այստեղ մի շատ նուրբ էլի անցում ամրագրենք Աբիկ Ավաքյանի պատմվածքի, տես Բաբեն ինքնին, եթե վերանանք մյուս տարածություններից, ինքը վերացնող տեսակ է, հա, բայց երբ որ հայտնվում է արդեն Վալի Սեյֆին, այդ նույն վագրերի հետ դիալոգի մեջ Բաբեն էլ արդեն հիշվում է այլ համատեքստի մեջ ավելի բռնի ուժ է, որովհետև ավելի այսպես նենք մեթոդներով նոր տեխնոլոգիաների օգտագործմամբ այդ քաղաքակրթությունը վերացնող Վալին գալիս է, որը թերևս բայց էլի իրենց ներսից է ուղակի օգտվում է արդեն դրսից եկած այդ սնայպերից, որը շատ քաղաքական բնականաբար այստեղ նաև արևմուտք եւ այլն այս ակնարկները կան, ինչի պատճառով կամ շնորհիվ նաև խորհրդային միությունում այս պատմվածքը կարող էր հրատարակվել եւ պետք էր որովհետեւ քաղաքական հարցեր կա եւ նույն ռուսերեն թարգմանությունը կան եւ այլն, այսինքն այս գաղափարները կան, որոնք քաղաքական այսպես որոշակի հողումների հնարություն տալիս են, բայց ինձ համար իհարկե կարևոր է ոճը եւ առաջին նաեւ գաղափարը այդ այո ներսի առասպելի ձևավորում է այս ինչու եմ կարևորում այդ կերպարը, հիշում ես վերջին վագրերից մեկի այդ հանդիպման ժամանակ դե անպայման միշտ չեշտենք, որ սա տենդու հալյուցինացիա է, վագրերից մեկը կահում է։ Ես կարող եմ հալյուցինացիա չէ եւ վագրերի հետ զրույցը։ Վագրերը Լորեստանում կարող է խոսում են։ Գուցե այդտեղ մի շատ հետաքրքիր դրվագ կա ինձ համար, կաղ հերոսին ճանապարհ դնող կաղ վագրը, որը մի արտակարգ այսպես հուշումային, նաեւ այդ առասպելը ամբողջականացնող կարևոր արտահայտություն ունի, ասում է Բաբեն կրակելիս ուղիղ ճակատին էր, հա, նշան բռնում հրացան եւ միանգամից սպանում էր վագրերին, ասում է, ես ինչ բանա ոտքին կրակել էլի, սա էլի ավանդույթի տեսանկյունից եւս մեկ շատ խորհրդանշական պահ կա պատմվածքում, որ էլի քո ասածի համատեքստում պետք է նայել, Վալի Սեյֆին ու ներքին, որի հետ հանգամանքների բերումով նաեւ պատմվածքի հերոսը հանդիպում է եւ Վալի հերոսը Վալի Սեյֆի կնոջը եւ նրա սպանած վագրերին նմանացնում է եւ ինչպես նրա հանդիպումը վագրերի հետ ավարտում է նրանով որ վագրերը խնդրում են իրենց մոտ եղեգնու տահ այդ կապույտ ջրերի մոտ բերել Վալի Սեյֆին այդ սնայպերով բանով զինված նույնատիպ բայց հակադարձ այսպես ցանկություն ունի Վալի Սեյֆիկին նա ուզում է որպեսի Վալի Սեյֆին գնա այդտեղ եւ այլևս չվերադառնա Վալի Սեյֆին ինչպես հաշվի արդար էր տեսնում այդ կենթայիների նկատմամբ վագրերի այդ քաղաքակրթության այո ասես ջարդու փշուր էր արել կնոջը եւ այլն իհարկե սա խոսում է այս հերոսի հակահերոսի եթե կարելի ասել կամ բացասական հերոսի նենգեության մասին եւ ամբողջ պատմվածքում սկզբից միջև դա կա որովհետեւ նրանք երեք եղբայր են երկու եղբայրներն էլ զբաղվում էին թալանչիությամբ բայց միաժամանակ ամեն դեպքում այստեղ մարդիկ են որոնք կրկին որոնց գործողությունները պայմանավորված են այս հարավային տենդի հանգամանքով այսինքն սա այնքան բան է որ այստեղ նույնիսկ մենք հաճախ այս բարոյական բաներ ուշադրություն չենք դարձնում, այլ որովհետև մի որոշակի մտնոլորտ ոճավորում է, այսպես մտնոլորտ է ստեղծել, որտեղ ամեն ինչ հնարավոր է։ Եվ ուրեմն վագրերը կարող են խոսել Վալի Սեյֆին, այդպես դաժան կլինի նրա կինը կմերկանա ամբողջությամբ, կամ այնտեղ ի վերջո պատմող հերոսը կհասնի այդ երազելի կապույտ աղբյուրին, այսինքն, բայց նաև
Գլխավորը ամեն դեպքում այս ամեն ինչի անդառնալիությունն է, վերացումն է, եւ եթե լի վերադառնանք հեղինակի կերպարին, նրա մասին հուշեր պատմող գրչակից ընկերները եւ այլ միշտ նշում են, որ նա կարոտով հիշում է այդ հարավային եւ այդ քաղաքը եւ իր այնտեղ սիրելի ինչ որ կնոջը, բան, այսինքն այս ամբողջ բանը որոշակիորեն էլի կապված է հեղինակի էության հետ, թեև առաջին հայացքից ոչավորում է հիշեցնում ընդամենը։ Տես ես այդ ոճավորում բառը մի քան անգամ օգտագործեցիր, բայց ես Աբի Գավաքյանի լեզուն ինչու եմ շատ գնահատում, իր պատմվածքի լեզուն, որովհետև այնտեղ բնականությունն է շատ, հա, ուրեմն այն կարգի բնականություն, որը շատ դեպքերում կարող է նկատել որպես ոճավորում, բայց ես սա կարծում եմ, որ արևելյան այդ կոլորիտի ազդեցությունն է, եւ ահա այդ տենդի բերած ոճական երկեցիկությունը, որ կա նրա պատմվածքերում, ընդ որում ոչ միայն հարավային տենդում, կարծես թե սա մի ոճական տարածք է, ռիթմի տարածք է, որտեղ միայն կարող է դրսևորվել այս արևելյան որոշակի այսպես փիլիսոփայականություն, եթե կարելի ասել, դանդաղ կոտություն, որը նկատելի նաև այն պատմասները, որոնք Լորեստանի մասին չեն, որովհետև հայ Երևանյան իրականության, հայկական իրականության վերաբերյալ պատմասները նույնպես ունի, որը գալիս է նրա գրողական խառնվածքից, բայց նաև ներքին այդ ռիթմից, որը չգիտեմ, թե պայմանավորված է հեղինակի ծնունդով կամ այդ միջավայրում անցկացրած տարիներով։ Ինչ ճիշտ ասած, տպավորել է այդ պատմվածքի վերջաբանը չափազանց շատ, որովհետև ինչքան էլ սիմվոլիկաներից, ներքին ենթատեքստերից խոսենք, պատմվածքի վերջաբանն է, որ գալիս է որոշակի նաև լուծումներ տալու այն ընթացքին, որը որդեգրված է, հա, պատմվածքում, ահա հայտնվել տարածության մեջ չարացած, ըստ էության չարացած Բաբեի եւ Վալի Սեյֆի պատճառով մարդկության դեմ չարացած վագրերի շրջապատում եւ ազատորեն դուրս գալ, ընդ որում ճանապարհվել եւ պատմվածքի վերջաբանը գնա, հա, վագրը մարդուն ասում է գնա, ասում է, բայց կախ վագրը կանգնեց Եղեգնու Տիշնող Զառիթափի եզրին, երևի մտածեց, որովհետև հետ նայեց, գնա, ասաց նա, եւ ես գնացի։ Սա խորհրդանշական իմաստով ինչ է, ես անջատում եմ մարդու վերջնականապես այդ աշխարից, որտեղ ինչու եմ սա նշում, Աբի Գավաքյանի պատմվածքի համատեքստն այնպիսին է, որ ահա այն արժեքները, որ ինքը ուզում էր մարդկանց աշխարհում, որ փորձում էր տեսնել ամերիկացիների մեջ, գիտեմ, այդ Վալի Սեյֆի մեջ, այդ կյանքում ընդհանրապես ստեյության հանդիպում է այդ կապույտ աղբյուրի մոտ, հենց այդ վագրերի միջավայրում։ Տարանջատվում է մարդը բնությունից, հա, նաև սրա խորհրդանիշն է, թե սրա մեջ էլ քաղաքական ենթատեքստ կա։ Ոչ, տարանջատումը ժամանակների է, ոչ այնքան բնության, ինձ թվում է, այո, մարդը այդ ժամանակ անցյալը արդեն անցել է, այդ իրականության մաս այլևս դու չես կազմում եւ պետք է հեռանաս, կամ ամեն դեպքում ինքը իր պարտքը տվեց այդ վագրերին, այսպես ասած, այդ քաղաքակրթությանը եւ պետք է հեռանա, այս էր ամբողջը, այնպես չի, որ դրանից հետո նրանք մտերմանալու եւ ընկերանալու են, որովհետեւ դրանք տարբեր քաղաքակրթություններ են, ամեն դեպքում մարդը օտար է այդտեղ, մարդը նվաճող է, մարդը ոչնչացնող է, նույնիսկ այն դեպքում, երբ որ վագրերին օգնում է ըստ էության, ամեն դեպքում նպատակը ցույց տալն է, որ այդ ունիկումները, այսինքն այդ տարածքները պետք է այդպես մնան, կամ այդ ժամանակները, առանց շոշափելու, առանց ոչնչացնելու, առանց մարդկային, ուրեմն, միջամտության։ Կարծում եմ, այդպես է համենայն դեպս, ես այդպես ընկալեցի պատմվածքը եւ նաեւ այստեղից նաեւ այդ անդառնալիության, այդ ժամանակների, այդ իրականության անդառնալիության է զգում մնաց։ Այո, զգացողությունը կա։ Մի կարևոր հանգամանք էլ էստեղ շեշտենք, այն, որտեղ մենք էլի նախորդ պատմվածքների քննարկումների ժամանակ միշտ ունեցել ենք դետալային առանձնացումներ, եւ երբ որ փորձել ենք արժեվորել գրողի ոճը, տվյալ պատմվածքի ուժը, արժեքի ինքնատիպությունը, հիմնականում կանգ ենք առել դետալային իրացումների վրա, թե ինչպես փոքր կամ մեծ, այսպես դետալներով գրողները կարողացել են էֆեկտներ ապահովել, շքեղություն, չգիտեմ, գաղափարականություն եւ այլն։ Արի սա էլ ամրագրենք, որ Աբի Գավաքյանի պատմվածքը դետալային յուրահատկություններ չունի, հա, այն հնչում է բանաստեղծության պես, հա, ինչ որ առումով միանգամից ընդգրկող եւ առանձին, ես համաձայն չեմ ճիշտ ասած, այսինքն ամբողջ ոճական այսպես միասնություն կա, եթե այսպես առանձին, որպես դետալային նկատում, որ վերցնենք, սևեռվենք այդ դետալների վրա, բայց
ես երկխոսությունների երկխոսություններն էլ կարող են կառազել, գունային ինչ-որ բաներ կարող են կառանձնել, որը այսպես կա, նույնիսկ բարային մակարդակում այդ խաշխաշի եւ այլն այսպես ուրեմն որոշակի տենդի մեջ է, էլի տենդի մեջ է, երբ որ տենդը երբ որ գերիշխում է, այն մյուս դետալները կարծես հալվեն այդ ամեն ինչի մեջ, բայց նաեւ ականջը սղոցում, տեսեք խաշխաշը, մեկ է սնայպեր, սնայպեր անունները, այսինքն այս հակադրությունը, որ ինքը անդադար, այսինքն բանի մակարդակը որոշակի դիսոնանս է առաջանում այդ օտար բարերի եւ այդ միջավայրի, այդ միջավայրը իր բարերը ունի, վագր, անապատ, վերջալ լուիս, խաշխաշ, մեկ է սնայպեր, քրիս, ջին, տեսնեք ինչ տար, նույնիսկ Գուրգեն, չնայած Գուրգենը իրանական ծագմամբ անունը, եթե չեմ սխալվում, այսինքն, բայց ամեն դեպքում ինչ որ ձևով Գուրգենը լի մի փոքր զուլված է, բայց մնացածը օտար են այդ միջավայրին եւ որպես օտար մասնիկներ ոչնչանալու են եւ դուրս են ընկնելու այն ամենանի որոշակի դետալիզացիա պատմաբանորեն, պատմաբանորեն եւ սա շատ պրոֆեսիոնալ այսպես ձևով իրականացած պատմվածքի ընդ որում ես կրկին, չգիտեմ, չեմ ուզում թերագնատել հեղինակին, բայց կրկին գուցե այդպես ինքը ուղղակիորեն չի մտածել այդպես, բայց այդ միջավայրը, մտնոլորտը, թեման, գաղափարը ստեղծել են այս գեղեցիկ ստեղծագործությունը, որ դու ինչպես ասացիր, սենց բանաստեղծության նման է գնում։ Դե ես կարծում եմ, որ այդ քո մատնանշած դետալները ավելի կօգնեն պատմվածքը կարդալու եւ լավագույնը։ Եվ համացանցում կա, մենք ամբողջ հմայքը ուզենք էլ չենք կարող այս պատմվածքի փոխանցել ընթերցողին, բայց հուսով ենք կգնանք կարդան։ Հուսանք, հուսանք։ Հուսանք մենք ոչ միայն այս պատմվածքը, նաեւ մյուսները։ Մյուս գործերը եւ մենք էլ գուցե այս շարքը շարունակենք եւ ներկայացնենք հանիրավի մոռացված մեր հեղինակների գործերը։